Abushi mega bidelas yete chas knas vor amerigay miatsyal nahantnere haygagani pari luis Pari Luis. Sener, kidek meng hayres achat ushatir cheng, usti meg ankam yeves patsadrem tsezi vor, ye vor Pari Luis ksem tsezi, Pari aravodyan maghtan che. Aisin hima mi zangare, kani vstayem vor nor martik kan, vecho yergav zhamanak e patsagayadzem yev gagardzem vor hima ais kisherin ais ughig yeterov Pari Luis selov bidi, aisin abushi meg e bidi las vor aitpes avdahedevis che. Բայց եթե բադահեր որ Փարի Արավոտը ցեզի այդ ժամանակ կարող էիք այդ գոչումը դալ ինձի բայց հիմա ես ցեզի այդ գոչումը գտամ ցախ կոմնստոներուն իսկ աջ կոմնստոներուն համար սեներ հավասիկ եդես կսած ծրակիրս քանի գարոցած եմ ցեզի իհարկե ցախ կոմնստոներուն շատ ավելի գարոցած եմ քանի նրանք են որ արդեն բաջար են դալիս ինձի որ ես շատ ավելի կորձնական եւ կորձունեություն գադարեմ որ անուշադրությունից դեպի ուշադիր թավնալու իրավունքը ընձայեմ իրենց։ Եվ այսպեսով երկրակունտի մեջ 1001 բադերազ, երկրակունտի մեջ 1001 անհամաձայնություններ, բայց մենք հայերս այստեղ արևմտյան Հայաստանի մեջ, որ գտնվինք Գլենդեր քաղաքի մեջ Ամերիկայի, վերջերջո Հայաստանի արևմուտքն ենք, չէ՞։ Դեսեք 100 տարի առաջ գտնվենք մոդագա Հայաստանի սահմաններուն, այսօր ահավասիկ մոտ բավական 7000 մղոն հերու են, եթե չես խալիմ, եւ քիչ մի հիմա վստահ մեր գզանգե եւ գուղե ադիգա ինձի, նորեն արևմտյան Հայաստանի, ինչու, քանի որ երկրակունտը ինքը Հայաստանն է։ Արդեն սկսած եք զանգարելու, նյութ դեռ չեմ սկսած, համբերեցեք, նյութը դամ, հետո խոսինք։ Այս շաբաթ ներ, վերջերջո գիտեք ես 53 տարեկան եղա սեպտեմբերին եւ արդեն երբ որ դարիքդ գավնես պետք է հադուկ քնություններու երթաս ապահովագրական ընկերությունը մաքուր հայերենով ինշուրենսի ընկերությունը գասե որ պետք է մասնակետներու մաքուր հայերենով սպեցիալիստների մոտ երթակ եւ բադայեցա որ զանգարեցի մասնակետ Երգամի մասնակետ, որ պետք է ատկունությունները գալ, այնքան գիտեք շաքար ունիմ, շաքարի տեղ գավնեմ, շաքարի տեղ գրնա աստելա դուք գիտեք ամեն դարոնց մեջ են անցածիկ, ասիկ ադոր գաստե, ադիկ ադոր ասան, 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 իրարու ամեն գաստեն։ Զանգարեցի գրասենյակը, ինչ որ ինձ ես ծվեցա, որ զանգարենք, ժամացություն ուզելու, եւ ասեցին, որ այդ բժիշկը երբեք նոր հիվանդներ այլևս չան էլ, այլ ուրիշին գուտան, ժամկետը քիչ մի շատ հերու էր, հետաքրական է, լավ կորձ է։ Ինչ բժիշկի զանգարեցնե մի 4 ամիս հետո ժամացություն գտանգոր, բայց ուրիշ բժիշկներ ական, որ վարյանգան նայեցան ինձի։ Բայց աս մեկ յուրահատուկը, որ գուզեմ անդրադառնալ, ասեցին, որ մաքուր հայերնո waiting list-ի վրա գտնեն քեզի, cancellation-ա եթե, cancellation եթե լա, քեզ գանչեն։ Ես այդ հայերեն զինց լավացեր աս վեճին 6 ամիսը, որ ցեզի չեմ լսած։ Եվ երկու շաբաթ անցավ, զանգարեցի, ասեցին, չի գա ոյ մեկ բան, իսկ ու ժամացությունը փոխադրվեցավ 2 ամիս ավելի ուշ։ Ավասիկ, գիտեք, որոշ բժիշկներ կան, թեր գանուխի անունները դալու, գարձեք արդեն միան թե արևդուրի համար են անում։ Նույնիսկ այսօր բժիշկները չէ։ Նույնիսկ այն է, որ այդ մարդիկը, որ մարդկանց հետ, բաժողութի հետ կապունին եւ իրենց գրասենյակին արջևի մաքուր հայերենով ռիսեպշնիստ կսեն, չէ՞, առաջին ընդունարանի պատասխանատուները գարձեմ շատ ավելի գրթված պետք է լան, քան թե բժիշկները իրենք։ Այժմ սեներ, ավասիկ նյութս այս է, արդյոք պետք է մենք իպր հաջախորդներ ասենք, վերջիվերջո բժշկական արվեստը դարձած է ար և դուր, և ոչ թե այդ երթումը, որ բժիշկը դված է, որ ինքը պետք է օգտակար լինի։ Իհարկե, ընդհանուրին թեմ չեմ խոսիր, գիտեմ դուք պիտի ընդհանրացնեք այս մեկը, այլ մի քանի հոգիներու մասին է, բայց միս կոմեն ուրիշ բժիշկների կողքացի և շատ սիրալիր, առանց կինալը, որ ես եմ,
Iargă, chidec, e vor Stepan Partamian, el nu artic dar pe gâne. Asparacain, aranți chitnalu vor iesem, jamatul ciunari, iar ea nu este vii, păți sovoragan în tațchi mecer. Îți meng haiere, să ai să-l mă dau ochen, haiastani, ira vigiaghi masin, abrerov, Los Angeles meci. Ես ես կխոսիմ ինչպես բժիշկները եւ իրենց հարաբերությունը հիվանդների հետ։ Գիտեք չէ, մենք հայերս այդ հիվանդությունը ունենք, որ մերնեմ քեզ Հայաստան, բայց ապրում եմ Ամերիկա, իսկ Ամերիկայի մեջ բոլոր այդ հարցերը, որ մեջը գանցնիս, կարևոր չէ։ Ուզում եք խոսեք, չէ՞ չեք ուզում խոսի։ Որ մեկը Noriți zangarețic, hosem, ghez jam hosem, chine manța șapa, dar zractive ceea ce am zangarețic, păi ești zangarețic. Ulemen, mer chicea ce vor parere octacordul meu, chide că si vă zarcați haire în slavațav, păi ești amenna vănasagar parere în haijoul tiamar. Ar ce, ai mă dați la gherb, ne vor ai surva ariev duri, hivan tu ce nu vor haire unin, mi-a te tram abahoven. Pari Luis? Pari Luis? Pari Luis? Tivet kırvadze aistir. Pari Luis? Alo. Ayo? Pari Luis? Sener, zangarumek, varyanagan garog ek khosel, heradesili minayek. 20 տարի եղավ այդ նույն հիվանդությունը ամենի դունեք։ Փարի Լույս։ Հալո, Փարի Լույս։ Փարի Լույս, ինչպես եք։ Ինչպես եք, լավ, լավ։ Շատ ուրախ եմ նորեն ձեզի տեսնելու TV-ի մեջ։ Շնորհակալություն։ Պարտամյան։ Այո։ Ճիշտ ասած, ես էլ ունեի պրոբլեմներ, որը իսկականից emergency problemներ էր, որ ուզում էին բժիշկ տեսնեին, որ depression շատ ուժեղ depression ունեին, որ բժիշկ գոնե մեկ հատ ճարտար կես ժամով ինձի կամ 20 րոպեով ինձի զմներ ասել բաները, ես պասկահայեմ, որ խոսում եմ, բայց ճիշտ ասած, որտեղ զանգեցի, ոչ մտեղ ինձի ասան տեղ չկա, 4 ամիս հետո, 3 ամիս հետո, 2 ամիս հետո, this and that, anyway. Գնացի Օլիվիո հիվանդանոցը վերջը, այնտեղ 1.5 օր ինձի պահեցին, բայց իսկականից ճիշտ ձևով զմնեցին ինձի. Ահա Վասիկ, այդ տեսակի իրավիճակի մեջ կարծեմ ավելի լավ է հիվանդանոց երթալ եւ ոչ թե բժիշկի երթալ, եթե անմիջական շտաբ օգնություն պետք է ունենա։ Շատ-շատ շնորհակալություն։ Շնորհակալություն։ Հոս ուրիշ հարցը մեջ դեգոքա, արդյոք մենք որ հայկական հասկացողության մեջ ենք, պետք է միայն թե սահմանափակելանք հայ բժիշկներու թիմելու մեր հիվանդության իրավիճակը կամ օդարներու նաեւ, քանի որ եթե որոշ հայ բժիշկներ շփացած են, արդյոք պետք է իրենց կարևորություն չդանք։ Փարի Լույս, մեկ րոպե ունես, տրամի պետք է երթամ, արև դրական ծանոցումների։ Փարի Լույս։ Հելո։ Այո, Փարև։ Փարև, ուզում եմ խոսամ։ Խոսում եք, հերադեսիրին մի նայիք, խնդրեմ։ Սեներ, նույն աս իրավիճակը 20 տարի է իմ բարակային գոյությունի, ուրիշներուն գրնա 25 լար, ուրիշներին գրնա 1 տարի է լար։ Եվ որ զանգահարում եք, խնդրեմ, սիրելի հայ ժողովուրդ, աջ և ցախ նստողներ, եւ որ զանգահարում եք, հերուգեցեք հերադեսիլեն կամ հերադեսիլի ցայն իջեցրեք, կարևոր չէ ձեր ցայնը լսելը, այլ կարևորը ձեր մտահոգությունը ներգայացնելն է։ Արևդրական ծանոթներ ամիջապես ետ կշարունակեմ այս ինձի գարոցած հայերու զանգերը ընդունել, Փարի Լույս։
Have you protected him? Have you protected her? Looks safe. Don't leave him hanging. Have you put real thought in his future? Have you protected your kid's future? Let's create a trust. Assign them a guardian to protect his future. Contact Dare Parsegian Law Group. We are here to help. Ենսինոյում գտնվող Paris Restaurant and Lounge-ը միջին արևելյան ճաշարանների բազմությունից առանձնանում է լավագույն լիբանանյան խոհանոցով։ Ճաշարանի շքեղ բացօթյա սրահը անկրկնելի է բուրավետ հուկա վայելելու և միջին արևելյան ախորժալի խորտիկները ճաշակելու համար։ Ուրբաթ և շփաթ կենթանի նվագախումբը, DJ-ն ու գեղեցկուհի պարուհիները ձեր ժամանցը կհամեմեն միջերկրական կրկոտ ռիթմերով։ Ճաշարանը բաց է շփաթը 6 օր, ճաշին և ընթրիքին։ Անմահական ուտեստներ, անկրկնելի միջավայր։ Paris Restaurant and Lounge. Ասեք ուզեմ թեզի հիշեցնելու, որ Ամերիկա հայ զարգասայլի ընկերակցությունը այս դարվա վերջավորության և հունվար 1-2011-ին մեկ անգամ ևս կներգայացնե հայկական զարգասայլը սիրեններ և ձեր նյութական օժանդակության պետքությունը կա։ Նվիրատություններ կատարեցեք ձեր Uncle Sam-ի վճարելու Uncle Armenian American Armenian Rose Flotty ընկերակցության վճարեցեք և հարաճիգային ցեզի կներեցեմ, իմիջիայլոց ասեմ ցեզի, Տեկդեմպերի 6-ին շատ գեղեցիկ երևույթ մեկա տրամ հավաքի այդ ձարգասայլի շինված վայրի մեջը։ Իսկ նրանք, ովքեր գուզեն ծանոթություններ կատարել այս ծրագրի մեջը, խնդրեմ այս նույն թիվն է, ծրագրեններով զանգահարեցեք կամ օրվա ընթացքին, գիտեք, որ Ստեփան Պարտամյանին դիտում են և գիտեք, չի սիրողներն դիտում են, հոդի ավել լավ իրավիճակը, սիրողը և չի սիրողը դիտեն, ուրեմն այդ ծրագիրը լավ է։ Անցնիմ ձեր Փարի Լույսերուն։ Փարի Լույս, Փարի Լույս, Փարի Լույս ես, Բարև, ինչպես եք? Շատ լավ, դուք ինչպես եք, Վարդան Ստեփան? Միշտ լավ եմ ես։ Ավելի լավ եմ, լավ։ Ես ընդհանրապես ձեր հաղորդումների հետ 100% համաձայն չեմ, բայց մեկ-մեկ բաներ եք ասում, որ իրոպես ճիշտ է։ Պետք է, չէ՞, բադահաց լավ բաներ ասեմ։ Մեկ էս բժիշկների ֆրանտեսկի աղջիկներից է, որից ինձի պատահեց և պավերասում եմ ձեր ասածը, շատ ճիշտ է, նրանք շատ ավելի պիտի դաստիարակված էլն են, ուսում առած էլն են, քան Ստեփան ճիշտը։ Նույնիսկ ընդունարանի աշխատողները պետք է մասնակցություն ունենան, մանավանդ եթե հիվանդ մեկը ուզում է հետևնին խոսի, շատ ավելի մեղմ օրեն պետք է մոտենան և ոչ թե գոբիտ իրավիճակի մեջ ներկայանան։ Եվ պատճառը լավ, ես այդ բժիշկի մոտ էլ չգնացիմ, կենսելարեցի։ Եվ գարելի այդ բժիշկը շատ լավ բժիշկ էր, բայց իր կրասենյակի առաջին… Այո, բժիշկից ոչ մեկ անգատ ես չունեմ, շատ ընտիր բժիշկա, բայց այդ անձը պատճառը լավ, որ ես այդ բժիշկի կենսելարեցի և գնացիմ այդ հնդիկ բժիշկի մոտ։ Եվ շնորհակալություն։ Իսկ ձեր կարծիքով պետք է ամբողջ հայ բժիշկիկով երթալ, թե ավելի ով է լավը։ Գիտեք ինչպես է, ով որ լավը իրան մոտ պիտի էր թալ, մանավան եթե հայը իրան պիտի սպորտ անել, բայց եթե այդ հայը կեզի տանումա նստաստումա իրա սպասողական սենյակը, իրա ժամը հարկելի է, բայց հիվանդի ժամը հարկելի չի, էդի իծ է նոնո, ընդունում եք։ Այո, շատ շիտակ եք, շանգահացուն։ Անստին գարաչ, ամեն մարդ այսօր ուզում է խոսի։ Փարի Լույս, Փարի Լույս, Այո, Բարև, Բարև ձեզ, ինչպես եք? Շնորհակալ եմ, միմիան մեկ հարցում ունիմ ձեզի, եթե կարել։ Եղավ։ Հալո։ Այո, լսում եմ։ Այո, ինչու համար միմիան ձեր
չանելնե որ հայկական education-ի համար դրամատրված է եւ մյուս բնացած չանելները չեն դրամատրված։ Քանի ամենն արևդուրի կետրոններ են, այս մեկն արևդուրի կետրոն է։ Այսինքն եթե ծանոցում չլա, ծև տրամով, այսինքն ծև տրամով ծանոցումներ չլա այստեղ, ծրագիրը գնա չի շարունակվել։ Բայց այս ալիքը բաբենական ալիք է այս քաղաքի մեջ ցեներ։ Նայեցեք, բաբենական ասելով այս քաղաքի եւ որ այս նոր զարթունքը որ ապրեցավ Հայաստանին ամեն մարդ եկավ աստեղ եւ գանանջ ծարի, չէ, դոլարի գանանջ դերևի ծարի այդ իրավիճակը որ լսած են, ահա վասիկ այսօրվա ընդհանուր հերուստագայանները եկամուտի գարիք ունեն։ Շատ ցավալի է մեր հայ երիտասարդներ, there is nothing educational the rest of the 7-8 channels in the Armenian TV. Well, it is unfortunately that everybody is after the green dollar. I was very proud and I was very happy to see you on the TV. I just turned on the TV and I saw you. I'll be honest with you, you have a great show. Thank you. I hope everybody listen to your show and everybody listen to what you're saying. Yeah. It's good for our people. Thank you very much. Շատ շատ շնորհակալություն։ Սենև նայեցեք ամեն ինչը արևդուր է, չէ՞, բայց արևդուրի մեջ նա ուսամ Արթուրը մտիկ կնեք, որ ինձի արևդուրը, արևդուրի մեջ նա շնորհքի ծևեր գա։ Նայեցեք այս ձրակիրը գեշ ժամ է, սահմանափակ ծանոցումներ գա մեջը, նպատականի գա չէ, որ գեշ ժամվա մեջ 27 վարկյանը ծանոցումը լա և մնացած 3 ռոբեն ձեզի հետ խոսիմ, այլ սահմանափակ, բայց սահմանափակ նա սահմանափակ է, հենց որ կարողացաք դուք նյութականով օժանդակել ձեր ծանոցումներով, արդեն ձրակիրը արդեն կսկսի ավելի հետաքրական դառնալ, քան թե ինչ-որ հետաքրական է հիմա։ Փարի Լույս, նույն մարդն է, զանգում է և չի անցնում։ Սենե, նայեցեք, վաղը այս ժամուն, ժամի ինուգեսեն դասը նոր ձրակիր մգա, որ նորեն հանցինս իմ ձրակիրն է, անուն է ուղեգից, մակուր հայերենով The Passenger։ Գիտեք այդ ծև տրամով, որ մենց ինքնաշարժը որ արի, ծև տրամով արի, չէ, ծախ կոմինները չէ, աչ կոմինները, արդեն իրականչուր հինգշաբթի ինուգեսեն դասը գեշ ժամվա ձրակիր է, վաղվանը անգլերենով դիտելա, քանի գներգայացնեմ, Christopher Chambers Արամ-արամ շարժաբատկերի Պեմատրիչը։ Նայեցեք, հիմա հայերենով ասեմ ձեզի, ուրեմն վաղը պիտի ներգայացնեմ Chris Chambers-ը, ինքը կինո ռեժիսոր է, Արամ-արամ կինոյի։ Եսակ ինչ լավ հայերեն գսորվիմ։ Սեներ, անհրաժեշտ է մեր երդասարթության գրթություն, բայց ոչ թե համարասարանի գրթություն, այլ գենցաղային գրթություն։ Այսօր մեր ազգի մեծ ամաստությունը աբուշ են, կարելի է լավ գրթություն ստացած են, այսինքն UCLA, USC, Harvard, Berkeley ամեն դեղ են ավարտած են, բայց աբուշ հայեր են, քանի հայկականության մասին ոչինչ գիտեն։ Այսօր երաժշտությունը դարձած է ոչ հայկական, այսօր մենք բաշտում ենք Գոմիդասին, բայց թքած ունենք իր վրան, այսօր հայերեն լեզում Մեստրոբյան դարերով եւ այլն եւ այլն, բայց գնախնդրենք Փարի Լույսը անգլերենով ասել Good Light, արևդրական ծանոցումներ։ Գլենդելում 18-29 South Brand Boulevard հասցեում իր դռներն է բացել 1001 Nights ռեստորանը, անմահական խորտիկներ, հուկայի ամենատարբեր բույրերի ընտրանիք և իհարկե կենդանի երաժշտություն, անզուգական Rania Belly Dancer, միջազգային կատարումներ Լուվա Ռուժանի կողմից, հայկական եւ արաբական երգեր այլ ճանաչված հյուր երգիչ երգչուհիների կատարմամբ։ Ավելատեղեկությունների համար զանգահարեք 812-552-1001։ Միջին արևելյան վայելքների հեքիաթային աշխարհ։
Սեներ ժամանակը գարջ է, ահավասիկ գես ժամը անցավ, թեև 4 րոպե ունեմ, բայց նայեցեք, հանգիստ 22 րոպե ցեզի հետ խոսեցա։ Իհարկե, այս վերջին 4 րոպեներուն ցեզի լավակույնը պետք է մաղթեմ եւ լուսավորումը։ Իհարկե, Քրիստոսի լույսը չէ, հա, ասիկա Ամերիկայի էլեկտրական ընկերության լուսավորումն է, որ արդեն քիները սուղծուած են։ Բայց մենք Հայաստանի էլեկտրական քիների սուղման համար շատ ավելի հետաքրքրված ենք եւ ոչ թե այստեղի։ Իմիջով ցեզ եսեմ, որ այս բացակայությանս 4-րդ քիրքը հրադարացի Yes We Have Woman, 102 գիներու մասի է, որ Ամերիկայի Միացյալ Նահանգներում մեջը 1920-ական թվականներին մինչև այսօր ներդրումներ կատարած են։ Եվ այդ պատճառը այն է, որ գիտեք, մենք լացկան ժողովուրդ ենք, չէ՞, ցեղասպանություն ենք տեսած, եւ մեծ մայրս իր աչքին առջևը տեսավ, ինչպես իր մորը բռնապարեցին, իր քույրիկները արին դարին մորթեցին, գիտեք, մենք սիրենք ենք բաներ։ Իսկ ես, որ դուք կգարձեք, որ ժխտական կեցված կունիմ, այլ ամենա բարին եմ եւ ամենաթրագանն եմ, ստեղծեցի այդ քիրքը, որ ապացուցել, որ հայ գինը ինքը ինքնուրույն մտածելագերբի եւ ինքը ներդրում կատարած է մարդկությանց Ամերիկայի մեջ եւ նրանով ուրիշ տեղեր։ Knowledge Truck-ը սիրենել, որ վաղվա ձրակի մեջ գտեսնեք ծև տրամովադ ինքնաշարժը վարած եմ, ուրեմն մակուր հայերենով ասեմ, Non-Profit Corporation մնի, 501c3, ծեր դարվա վերջի դուրքերը, որ պետք է վճարեք, եթե Knowledge Truck-ին դա զեղչեր կստանաք Uncle Sam-ի գոմեն, գրգեցեք ձեր դրամները, հարաճիկա շապատներուն ցեզիպիցեմ նոր ծրագիր է, սատ Ամերիկա դելու եւ օդամներուն ներկայացնել, որ հայերը լարգան ժողովուրդ են, այլ հայերը հբարդ եւ ուրախ ժողովուրդ են։ Իհարկե, ցեզ մեջ շատերու համար այդ շապանիշները բարձրապես անոր օդար շուգայի մեջ անունը ստեղծած է թերասանական կամ եթե նյութական ունին է։ Ձեր զանգերը մի չի պատասխանեմ, քանի շատ ժամանակ չունեմ, վերջերս ես շատախոս եմ, չէ՞, եւ հավասիկ շապադը մեկ օր ինձ կդրամատրվի, որ ցեզի հետ հանդիպեմ, վաղվանը այս տեսակի ծրագիր չէ, բայց շատ ավելի հետաքրքրական է, եւ ցեզի ասեմ, մոդիկ աբակային, եթե ամերիկյան 1 դոլարի իրավիճակը ոչ թե ծեր աստուծո գամքը, այդ 1 դոլարի գամքը ինչ շիտակ երթա, շատ ավելի հաջողակի պիտի տեսնեք ինձի, եւ գիտեք երբ, չէ՞, այդ ծեր ուզած ժամին, բարի լույսի ժամին, ինչ որ է, գախնիկ տոմնա, եւ որ ժամանակը կա, ցեզի արդեն գասեմ։ Իսկ այսօրվա մեր տասը այն է, որ մարդ արարածը ինքը, եթե ունի 1 միլիոն դոլար կամ ունի 1 դոլար, ամենակարևոր արժողությունը իր մարդկային դվյալն է, ժպիտը երեսին եւ մարդու չի խապել, այլ եթե այս պարակային բժշկական գրասենյակներու արչեվի սրահին նստած օրիոտները կամ բարոնները, իհարկե ցեզիսի որ մեկ բժշկի հետ խնդիր ունեցա, այլ միս բժշկները բոլորնա սիրալի էին, բայց արդեն մի դիսկսիմ անուններ դալ, եւ այս ծրակի առավելությունը ալիգա բիդելա ճշմարտությունը, եւ ոչ թե ցեր Հիսուս Քրիստոսի ճշմարտությունը, որ դարույնակ օրեն չեմ գիտեր ինչու անցալ գերագի եկեղեցի կացի օքյանքիստի սրբազան Վաչո Հոսեփյանը գխոսեր, ինչպես Սահակ Մեսրոբը հայերեն լեզուն ներկայացուցին, եւ մենք հունարենը եւ ասորերեն ալեւս չօգտագործեցին եկեղեցի մեջը, բայց երկու ռոբեդո ինքը անգլերենով պատկամը դվավ, թե ինչեւ դարբերությունը հունարեն եւ ասորերենի եւ 1700 դարի առաջ կամ այսօրվա անգլերենի։ Բայունակ է, չէ՞, իսկ ամեն ոչխարները մեդիկ կնեին, եւ մեկը չարցուց, որ ինչու այդպեսին է։ Բայց Ստեփան Պարտամյանը ինչ որ գտեսնե կխոսի, եւ նայեցեք, մի ներվիկ ինձ մե, ամեն դա սիրալի եք ինձ համար, ես նույնիսկ Սրբազան Վաչո Հոսեփյանին շատ կսիրեմ, բայց դրամապանական չէր այն, ինչ որ բադայեցավ այդտեղ։ Բոլոր հասկացողներուն Փարի լույս, չի հասկացողներուն թարցյալ, քանի ազնիվ եմ, Փարի լույս։ Աբուշի մեգը բիդելաս, եթե չհասկնաս, որ Ամերիկայի Միացյալ Նահանգները հայկական է։ Փարի լույս։